Բարևձեզ սիրելի հեռուստադիտող բարեկամներ, մենք այսօր հավաքված ենք Հայաստանի Հանրապետության Հյուպատոսության Լոս Անջելեսի գրասենյակը։ Հրավիրված էինք բարոն Բարբուչյանի, հանցինս բարոն Հյուպատոս դեսպան բարոն Բարբուչյանի կողմէ, որպեսզի ներկա Հայաստանի իրադարձություններու մասին անդրադառնալ, բացատրություններ եւ նաեւ մենք հարցումներ։ Այժմ մնացեք մեր հետ, մենք այս հաղորդումը ցույց կտանք ձեզ։ Շնորհակալություն։ Այսօրվա մեր մամլո ասուլիսը գլխավոր հյուպատոսությունում սովորական հերթական ասուլիս չէ։ Մենք ամբողջ հայ ժողովուրդը այսօր դժվարին մարտահրավերների առջև է կանգնած եւ ցանկանում էի, որ անպայման հանդիպենք այս ձևաչափով, մամլո ասուլիսի ձևաչափով, որպեսզի պարզաբանենք բազմաթիվ հարցեր, որոնք կան, մենք օրեկան դուք չեք պատկերացնում ինչքան զանգեր ենք ստանում, ինչքան հանդիպումներ ենք անում այստեղ գլխավոր հյուպատոսությունում, ինչքան իմեյլների ենք պատասխանում, բայց այս մամլո ասուլիսով ես լիահույս եմ, որ բազմաթիվ հարցեր կպարզաբանվեն եւ ընթացքում էլ պարբերաբար կկազմակերպենք այսպիսի ասուլիսներ, կազմակերպենք առանձին հարցազրույցներ, հանդիպումներ, ամբողջական տեղեկատվություն տրամադրելու համար եւ նաեւ ձեզ կքաջալերեմ ցանկացած հարց, որը պաշտոնական աղբյուրից չի բխում եւ դուք ուզում եք պարզաբանեք, թե արդյոք այս տեղեկատվությունը ճշմարիտ է, ճշգրիտ է եւ այլն, մեր գլխավոր հյուպատոսությունը միշտ պատրաստ է այդ տեղեկատվությունը տրամադրել, պարզաբանումներ տրամադրել։ Ինչպես գիտեք, կիրակի օրը սեպտեմբերի 27-ին Ադրբեջանը ագրեսիա սանձազերծեց Արցախի նկատմամբ եւ փաստորեն լայնածավալ սա պատերազմ է, որը չի սահմանափակվում ամենևին սահմանային հարձակումներով, այլ նաև գիտեք, որ սա օդուժի օգտագործմամբ իրականացվում է հրթիռների, ծանր հրետանու եւ բոլոր այլ տանկային հարձակումների միջոցով Սա սովորական պատերազմ չէ, սա մեծ լայնածավալ պատերազմ է, այսինքն այն ռազմական գործողությունները, այն պատերազմները 16 թվականի ապրիլյան եւ այս տարվա հուլիսյան համեմատելի չեն այս պատերազմի հետ։ Հայ ժողովուրդը խաղաղասեր ժողովուրդ է։ Մենք խաղաղություն սիրում ենք, խաղաղությունից կառչում ենք, բայց այս պատերազմը մեր վզին փաթաթված պատերազմ է եւ Արցախը եւ Հայաստանը եւ Սփյուռքը ամբողջ աշխարհում դիմագրավում են այս անգամ ոչ միայն Ադրբեջանին, այլ նաեւ Թուրքիային։ Եվ այս պատերազմի տարբերությունը նախորդ պատերազմներից ոչ միայն այդ լայնածավալության մեջ է, ոչ միայն օգտագործվող զինատեսակների մեջ է, այլ նաեւ այդ հանգամանքով, որ Թուրքիան անմիջականորեն ոչ թե խոսքը գնում է աջակցության մասին, ինչպես բոլորը տեղյակ եք, այլ անմիջականորեն մասնակցում է պատերազմին, մաս է կազմում այդ պատերազմին։ Բոլոր եւ ռազմական տեխնիկայի, եւ իր զինվորականների, իր զինվորական մասնագետների եւ ջիհադիստական վարձկաններ բերելով, դուք բոլորդ քաջատեղյակ եք այդ տեղեկատվությանը։ Ուրեմն անմիջական մասնակցություն է գնում, օդուժով եւ այլն։ Այս պայմաններում մեր հերոսական բանակը, մեր ամբողջ ժողովուրդը, ամբողջ բնակչությունը եւ Արցախի եւ Հայաստանի ներգրաված է մեր հայրենի հողի պաշտպանության գործում, մեր սահմանների պաշտպանության գործում, որովհետև թշնամու նպատակները շատ պարզ են, թշնամին առաջին օրը չէ, որ այսպիսի պատերազմ էր ուզում։ Ադրբեջանը Թուրքիայի աջակցությամբ հավատացած է, որ ռազմական ճանապարհով կա լուծում այս խնդրին։
եւ մեր վզին փաթաթված այս պատերազմում մենք կապացուցենք, որ չկա ռազմական լուծում, մենք հաղթական ենք լինելու բոլոր դժվարություններով հանդերձ այս պատերազմում, որը մեր ընտրությունը չի, մենք հարձակման ենք ենթարկել եւ կապացուցենք, որ մենք ուժեղ ենք եւ մենք բազմաթիվ կռվաններ ունենք վստահ լինելու դրա մեջ։ Առաջին կռվանը մեր ժողովրդի կամքն է։ Այն ինչ որ մենք տեսնում ենք ամենուրեք բառիս իմաստով դա հատվածական չէ, դա ամենուրեք այդ ոգու կամքը, որ մեր ժողովուրդը դրսևորում է, մեր երիտասարդները դրսևորում են, թե Արցախում, թե Հայաստանում, թե Սփյուռքում, դրա վկայությունն է։ Բացի այդ, մենք տեսնում ենք միասնություն, մենք տեսնում ենք համախմբում մեր ժողովրդի, որը չափազանց կարևոր է։ Մենք ոչ միայն ընդհանուրն ենք տեսնում, այլ նաև տեսնում ենք այստեղ, Կալիֆոռնիայում, տեսնում ենք Արևմտյան Միացյալ Նահանգներում այդ միասնությունը, այդ միասնականությունը։ Եվ դա պատահական չէ, դա օրինաչափություն է եւ դրա կարիքը մենք ունենք, բոլորս կարիք ունենք, որովհետեւ այսօր մենք պետք է համախմբենք մեր բոլոր ուժերը, բոլոր հնարավորությունները եւ հայ համայնքն էլ մենք բոլորս ականատես ենք ամերիկահայ համայնքը, Կալիֆոռնիա հայ համայնքը, որ ջանք չի խնայում, ուրեմն իր ձայնը բարձրացնելու առումով, ջանք չի խնայում իր աջակցությունը ցույց տալու, բայց այսօր ես պետք է նաև կոչով դիմեմ եւ սիրելի լրագրողներ, այս հանդիպումը նաև օգտագործեմ խոսքս հասցնելու մեր հայրենակիցներին առ այն, որ պետք է կրկնապատկել, եռապատկել այդ ջանքերը, տասնապատկել այդ ջանքերը, որովհետև դրա կարիքը կա։ Ես ասելու պետք չունեմ, համայնքը դա անում է, ես ուղղակի բարձրացնում եմ կարևորությունը, այժմիականությունը այդ աջակցության եւ ուզում եմ խոսել, թե ինչ այդ հարցումները մեզ մշտապես գալիս են առաջի օրվանից, առաջի րոպեից, թե ինչ խողովակով, ինչ ճանապարհով, ինչպես, ոնց, այդ բոլորին ուզում եմ պատասխան տալ, որպեսզի շատ հստակ լինի բոլորի համար։ Առաջինը դուք գիտեք, ուզում եմ վերահաստատել դա, որ Հայաստանի Հանրապետության կառավարության եւ Արցախի կառավարության համատեղ որոշումներով, սա պաշտոնական է, Հայաստան համահայկական հիմնադրամը ընտրվել է որպես խողովակ, որպես միջոց մեր հայրենակիցների բոլորիս յուրաքանչյուր հայի աջակցությունը տեղ հասցնելու համար։ Հայաստան համահայկական հիմնադրամը։ Ինչպես գիտեք, հիմնադրամը այստեղ Կալիֆոռնիայում, Լոս Անջելեսում ունի գրասենյակ եւ հաշվի համար։ Եվ այդ բոլորը դուք ունեք, այդ տեղեկատվությունը ունեք, այն աջակցությունը, որ կուղղվի այդ խողովակով Ամերիկայի Հայաստան համահայկական հիմնադրամի գրասենյակի ճանապարհով նաև tax deductible կլինի, հարկերից կազատվի բնականաբար ամբողջությամբ օրինական ճանապարհով։ Եվ մյուս խողովակը, որ դա նույնպես ունեք, դա ուղիղ Հայաստան համահայկական հիմնադրամին փոխանցումներն է, թե հիմնադրամի կայքով, որը արդեն վերսկսել է իր աշխատանքը սայբեր հարձակումից հետո, թե ուրեմն PayPal-ով, թե կենտրոնական բանկի, այդ բոլորը դուք ունեք, այդ տեղեկատվությունը կա եւ նաեւ կխնդրեմ մշտապես դա շրջանառության մեջ դնել այդ տեղեկատվությունը։ Հայաստան համահայկական հիմնադրամի հետ մեկտեղ կա, գիտեք, այդ բազմաթիվ հարցումներ ենք ստանում, 1000+ գումարած հիմնադրամը եւ հարցումները առ այն են, թե արդյոք այդ հիմնադրամին կարող են շարունակել աջակցություն տրամադրել, թե միայն համահայկական հիմնադրամի խողովակով։ Ես ուրեմն հստակ այսպես ձևակերպեմ։ Բոլոր փոխանցումները
դրամական աջակցությունը ֆինանսական ուղղորդվում է Հայաստան համահայկական հիմնադրամի միջոցով։ Այն ֆինանսական փոխանցումները, որոնք նպատակային են, այսինքն կոնկրետ մարդասիրական ապրանքներ գնելուն են կոչված, կարող եք ուղարկել 1000+ հիմնադրամով, հիմնադրամի խողովակով հիմնադրամին։ Եվ մենք բաց պետք է ասեմ, պարզ պիտի ասեմ, հարցեր ենք ստանում, մարդիկ հարցեր են բարձրացնում, թե արդյոք ինչքանով ապահով է Հայաստան համահայկական հիմնադրամի խողովակով այդ փոխանցումները։ Ես ուզում եմ շատ հստակ պատասխանել, շատ հստակ, անվարան, վկայակոչելով եւս մեկ անգամ, վերահաստատելով այն փաստը, որ Հայաստան համահայկական հիմնադրամը խողովակ է ծառայում Սփյուռքի աջակցությանը փոխանցելու Հայաստան երկու կառավարությունների, Հայաստանի Հանրապետության եւ Արցախի Հանրապետության որոշմամբ։ Երկրորդը, բացարձակապես կասկած մի ունեցեք, որ այն ապահով է, վստահ եղեք 100%-ով, 1000%-ով վստահ եղեք, որ ապահով է եւ վստահ եղեք, որ ամեն մի սենտը, ամեն մի դոլարը փոխանցվող ինչքան կարեւոր է մեր ժողովրդի համար, չափազանց կարեւոր է։ Եվ նաեւ առիթը օգտագործելով եւս մեկ անգամ ուզում եմ դիմել մեր բոլոր հայրենակիցներին։ Ուզում եմ ասել, որ վերահաստատել աջակցության մեծ կարիք կա։ Ոչ միայն դիմում եմ մեր ավանդական բարերարներին, ոչ միայն դիմում եմ բոլոր մեր սրտացավ հայերին, ոչ միայն դիմում եմ նոր բարերարներին, սա դիտարկեք ոչ թե բարերարություն կետ, սա դիտարկեք որպես կենաց եւ մահի պայքարի, կենաց ու մահի կռիվ է։ Անվարան ասում եմ, այս պայմաններում Արցախին, Հայաստանին օժանդակելու ամենագործուն արդյունավետ միջոց։ Այդ ձևով ընկալեք։ Եվ բոլորս յուրաքանչյուր հայ մենք պետք է մասնակցենք։ Պետք է բառը մենք չենք սիրում, բայց այս այն պարագան է, որ պետք է շեշտենք։ Այո, մասնակցենք, աջակցենք, որովհետև այսպիսին է կարիքը, այսպիսին է Արցախում պատերազմի էությունը եւ մենք պարտավոր ենք, դատապարտված ենք հաղթելու, բայց այստեղ նաեւ մեր միասնությունը, որ հզոր կերպով դրսևորվում է Հայաստանի, Արցախի եւ Սփյուռքի, նաեւ գործնական գետնի վրա պետք է այնպես դրսևորվի, որպեսզի հայ ժողովուրդը անվտանգ լինի, հայ ժողովուրդը հնարավորություն ունենա թե Արցախում, թե Հայաստանում իր բնականոն կյանքը շարունակելու։ Նաև գիտեք, որ բազմաթիվ մենք տեղեկանում ենք այդ մասին, դուք էլ քաջատեղյակ եք, բազմաթիվ հանրահավաքներ են իրականացվում, տարբեր, այստեղ Կալիֆոռնիայում եւ այլ նահանգներում։ Այդ հանրահավաքները, եթե չեն օգտագործում Հայաստան համահայկական հիմնադրամը որպես խողովակ, հիմնադրամի միջոցով չի արվում, 1000+ հիմնադրամի միջոցով չի արվում, դրանք անվավեր են, հստակ ասում եմ, դրանք չեն ծառայում իրենց նպատակին։ Եթե 1 սենտ չի ուղղվում այդ ճանապարհով, դրանք իրական չեն։ Իրականը Հայաստան համահայկական հիմնադրամի խողովակն է, ճանապարհն է եւ իրականը 1000+-ի ճանապարհն է այն հանգամանքներով, ինչ որ ես նշեցի։ Եվ խնդրում եմ բոլորին դիմելով այն դրամահավաքները, որոնք այդ նպատակին չեն ծառայելու, անմիջապես դադարեցրեք։ Այն դրամահավաքները, որոնք արդեն իսկ իրականացվել են, առանձին նախաձեռնություններով, առանձին անձերի, այդ դրամահավաքի պտուղները անմիջապես խնդրում ենք փոխանցել Հայաստան համահայկական հիմնադրամին։ Այստեղ կանգ առնեմ, վստահ եմ, որ
Դուք ունեք նաև հարցեր եւ սիրով կպատասխանեմ ձեր հարցերին։ Համեցեք։ Տվյալներ ունեք այսօրերին քանի ոստիկան հատկաց, որոնք ունում են դժվարներ, պատասխան հետ վերադարձի վիզաների կապված հարցեր։ Հիմա վիճակագրության իրավիճակը մշակում է դեպ այսինքն այսպես խոսքը դեպի Հայաստան, սա մեկ եւ երկրորդ ինչ պիտի անի միջին վիճակագրական Լոս Անջելեսին բացի ասենք դրամական աջակցություն ցուցաբերելուց կա գործողությունների ծրագիր, ասենք, չգիտեմ, իրենց ցայնը տեղ հասցնել իրենց համայնքային ղեկավարությանը, ինչ որ բանաձև է քննարկումներ օնլայն հարթակում, ինչ պիտի անեն նրանք, որտեղ կարծում եմ դա շատ կարևոր մաս է կազմում, ինչպես գիտեք պատերազմների դեպքում 21-րդ ժամանակը։ Խնդրում եմ քայլը, ծրագիրը, որպեսզի մենք էլ կարողանանք կոչ անել այստեղի բնակչությանը, որ բացի գումար ուղարկելուց նաև իրենք ընդգրկված լինեն որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ այդ process-ում։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ հարցերի համար։ Առաջին հարցին պատասխանեմ, որ ուրեմն այն քաղաքացիները Հայաստանի Հանրապետության, որ մեկնում են Հայաստան, իսկ հոսքը բավական մեծ է, մենք ճշգրիտ տվյալներ այս պահին չենք կարող ներկայացնել, բացատրեմ ինչու։ Մեկ մասը, մեծ մասը մեր Հայաստանի Հանրապետության քաղաքացիների արդեն իսկ ունեն վավերական անձնագրեր եւ ազատ կարող են ճամփորդել առանց գլխավոր հյուպատոսության, աջակցության կամ միջամտության այս պահին։ Այսինքն այդ անձանց վերաբերյալ մենք շատ ընդհանուր հատվածական տեղեկություններ ունենք, ոչ թե ճշգրիտ հաշվառված բնականաբար չունենք։ Ինչ վերաբերում է օրինակ վերադարձի վկայականներ ստացողներին կամ այլին, որոնք ավելի փոքր թիվ են կազմում, մյուս հարթության համեմատ, դա օրեկան փոփոխվող թվեր են։ Դրա համար ուղղակի ասեմ, որ ընդհանուր բավական մեծ ուրեմն հոսք կա եւ առավել մեծ ուրեմն ցանկություն, որոշում, տրամադրվածություն եւ այսօր մարդիկ գնում են իրենց ազգականների հետ լինելու, գնում են հայրենիքում լինելու, խոսքը դրա մասին է եւ նաեւ կանոնավոր թռիչքներն էլ կան, բարեբախտաբար այսօր կանոնավոր թռիչքները գործում են եւ այդ մեր քաղաքացիները, որոնք գնում են իրենց հայրենակիցների, ազգականների հետ լինելու համար, նրանք հնարավորություն ունեն թե Քաթարի ավիաընկերությամբ, թե Aeroflot-ի, թե Air France-ի, թե ավստրիականի եւ այլն, ուրեմն ճամփորդել Հայաստան եւ այդպես էլ անում են, այդպես էլ ճամփորդում են։ Եվ ներողություն երկրորդ հարցին էլ պատասխանեմ, ուրեմն երկրորդ հարցը վերաբերում էր համայնքը եւ յուրաքանչյուր հայ ինչ պետք է անի բացի դրամական աջակցությունից։ Դրամական աջակցությունը, բայց եկեք շեշտադրենք, որ դա շատ կարևոր է, շատ կարևոր է։ Ուրեմն ինչ վերաբերում է անելիքներին, իմ իրավասությունը ինձ սահմանափակում է։ Ուրեմն այդ հարցում ես կարող եմ ասել, որ համայնքն է անում, ոչ թե գլխավոր հյուպատոսությունը, որը որպես Հայաստանի Հանրապետության ներկայացություն այստեղ իր լիազորության շրջանակներում է գործում, բայց յուրաքանչյուր հայ մենք տեսնում ենք, մենք ականատես ենք դրան, որ համայնքի ջանքերով եւ դա ավելի տեսնում ենք, որ ավելի է ակտիվանում, յուրաքանչյուր հայ կազմակերպությունների միջոցով համապատասխանաբար տեսնում ենք, որ իրենց ձայնն են բարձրացնում կենտրոնական իշխանությունների մոտ, որպեսզի դադարեցվի պատերազմը։ Մեր հայ համայնքի խնդրանքը, պահանջը, դիմումը շատ արդարացված է, խոսքը գնում է պատերազմը դադարեցնելու ուղղությամբ, Արցախի դեմ սանձարձերծված պատերազմը կանգնեցնելու ուղղությամբ ամերիկյան կառավարության քայլերին եւ նաեւ մենք տեսնում ենք, որ հայ համայնքը աշխատում է, ջանքեր է գործադրում, որպեսզի նաեւ Թուրքիայի վրա ճնշում գործադրվի, որպեսզի Թուրքիան, որը անմիջական մասնակից է այս պատերազմի, զերծ մնա, հեռու մնա, ուրեմն պատերազմական գործողություններից եւ կողմ լինելու, անմիջական կողմ լինելու այս հակամարտության, այս պատերազմի։
այո համից։ Korean US Armenian Life Campaign. Իդե մոտիվացիան միավորություններն դուրս է համասկային համատրող մարմին կյանքի կոչելը, բայց այս ռուբեն կարելի է օգտագործել որպեսզի ոչ միայն կազմակերպությունը, այլ նաև բոլոր համայնքը մասնագիտ կա այդ համատրողական հանձնախումբին, հասկագեր հանձնախումբին։ Երկրորդ հարցումը Թուրքիան ՆԱՏՕ-ի անդամ որպես երկիր կչարաշահե իր անդամակցությունը ՆԱՏՕ-ի մեջ եւ նաեւ դոկտակորձե ՆԱՏՕ-ի զրահաբադումը եւ օտանավները եւ այլ գործիքները Հայաստանի դեմ եւ Արցախի դեմ իր ագրեսիան առաջ տանելով արդյոք Հայաստանի ներկա կառավարությունը այդ ուղղությամբ ինչպիսի աշխատանք կդանի, որպեսզի իր բարեկամ երկրներու միջոցով, օրինակ Հունաստանը, Կիպրոսը եւ բազմաթիվ Ֆրանսան, բազմաթիվ երկրներ, որոնք ՆԱՏՕ-ի անդամ են, ճնշում կանեցնեն, որ Թուրքիան ՆԱՏՕ-ին դուրս կդառնի։ Ուրեմն այդ ուղղությամբ եթե աշխատանք կգալարվի, իսկ մյուսը այն է, որ ճիշտ է, որ ֆինանսական այդ ներդրումները նվիրատուները շատ կենսական են, ես պիտի առաջարկեի, որ հիվանդությունը այդ խմբավորումները, որոնք ինքնակրուտ դրամավարկ կկազմակերպեն, որոնք Հայաստան հիմնադրամի միջոցով չեն ուղարկել այդ գումարները, անոնց անունները հրապարակվին, որպեսզի զգույշ ըլլա ժողովուրդը եւ ուրեմն ցանկի վրա տրվի, որպեսզի ժողովուրդը զգույշ ըլլա եւ այդ գումարները այդ ոչ վավերացված գազագերություններուն կամ անհատներուն չվստահի։ Առաջին հարցին ձեր պատասխանեմ, դրանից սկսեմ համայնքի միասնության առումով եւ միասնականության մենք պատերազմի լուրը առնելուն պես եւ այստեղ եւ Վաշինգտոնում եւ միասնաբար Վաշինգտոնում Հայաստանի Հանրապետության դեսպան Վարուժան Ներսիսյանի հետ մեկտեղ մենք միասնաբար ուրեմն համայնքի ներկայացուցիչների հետ պարբերաբար խոսում ենք, պարբերաբար ժողովներ ենք անում այդ հարցը կոչով դիմելով, այդ հարցը բարձրացնելով, միասնականությունը շեշտելով, կարևորելով եւ ողջունելով եղած միասնականության դրսեւորումները, թե ամենուրեք, թե այստեղ Կալիֆոռնիայում, թե Միացյալ Նահանգներում ամբողջությամբ, թե Հայաստանում, թե Արցախում, թե իսպիրոս աշխարհին։ Երկրորդ հարցին ասելով, ձեր հարցին գալով ՆԱՏՕ-ի որպես անդամ Թուրքիայի դերակատարությանը, դուք ընդհանուր տեղեկատվությունը ունեք, բայց ես ուզում եմ հատուկ նշել, որ Հայաստանի Հանրապետության կառավարությունը եւ իր արտաքին քաղաքական գերատեսչությունը, արտաքին գործերի նախարարությունը ամենօրյա հատուկ, այսպես ռեժիմով, ջանք չխնայելով, բարձր պրոֆեսիոնալ մակարդակով աշխատում է այդ ուղղությամբ, բոլոր ուղղություններով, ոչ միայն Հունաստանի, բարեկամ երկրների, Կիպրոսի եւ այլ բոլոր ուղղություններով։ Եվ դուք վստահ նորություններից տեսնում եք, որ թե Եվրամիության շրջանակներում, թե Եվրամիության տարբեր կազմակերպությունների, թե ավելի միջազգային կազմակերպությունների, թե երկրների հետ առանձին, թե հեռախոսազրույցերի փաստերով, թե կոնտակտների, քննարկումների այդ աշխատանքը իրականացվում է։ Այդ աշխատանքը իրականացվում է դժվար գործընթաց է, որովհետև Թուրքիան աջակցություն իր ցույց տալով Ադրբեջանին այս միասնաբար իրենք վաղուց են նախապատրաստել, բոլորդ գիտեք, սա նոր միայն ես այդ մասին խոսեցի, քայլ չի, նախապատրաստված, նույնիսկ հերյուրանքներով, փորձերով, նախապես ասելու, որ հայկական կողմն է հարձակումներ անելու, ամենուրեք տարածվում է, նույնիսկ այստեղ Լոս Անջելեսում ամենուրեք, որ հայկական կողմը հարձակում իրականացրեց եւ ադրբեջանական կողմը պաշտպանվում է, ծիծաղելի, զարհուրելի ստեր տարածելով, երբ որ երկիրը ենթարկվել է ագրեսիայի եւ պարզ է, որ ակնհայտ է, որ
մեզ ոչ միայն պատերազմ պետք չի այդ հանգամանքի վրա խարսխված, այլ նաև որ եւ ինչպես Թոմ Դևալն էր ասել, որ Հայաստանը, Արցախը բացարձակապես չեն ձգտում պատերազմի, հակառակը Ադրբեջանն է, որ ռազմական լուծում է տեսնում այս խնդրի եւ Հայաստանն է, որ եւ Արցախն է, որոնք ագրեսիայից տուժող կողմեր են։ Եվ այդ հարցը բարձրացվում է նաեւ որպես ՆԱՏՕ-ի անդամ եւ մենք տեսնում ենք, որ առանձին կոչեր հնչում են, այդ թվում ամերիկյան սենատորների, կոնգրեսականների կողմից, բնականաբար մենք շատ ենք ցանկանում, որ այդ կոչերը վերածվեն քաղաքականության, վերածվեն միասնական մոտեցման, ի ցույց դնելով ագրեսորին եւ Թուրքիային էլ այսպես այնպիսի ճնշում գործադրելով նաև որպես ՆԱՏՕ-ի անդամ, որպեսզի Թուրքիան չհամարձակվի իրականացնել այդպիսի ագրեսիվ գործողություններ։ Եվ ձեր վերջին հարցը Այո, այդ հարցին էլ ասեմ ձեզ, հիմա մենք ստանում ենք տեղեկություններ, որ այստեղ կամ այնտեղ դրամահավաքներ են իրականացվում, մենք չունենք ամբողջական ցուցակ, բայց կարծում եմ, որ շատ կարևոր է նաև ձեր օգնությամբ, ձեր խողովակով տարածվելիք այն տեղեկատվությունը, որ եթե Հայաստան համահայկական հիմնադրամ չէ, եւ այդ առանձին ասեցի, որ նյութական տարբեր մարդասիրական հանգամանքներում 1000 պլյուս հիմնադրամը չէ, այլ մնացած արդեն ժողովուրդը, որ իմանա, որ սա է խողովակը, որով փոխանցվում է, մնացած բոլոր խողովակները իրական չեն եւ շինծու են։ Շարունակելով հարցը, բացի գումարի հավաքելուց եւ նաեւ ֆիզիկայություն տարածել շատերով վարկել են նաեւ Ռուսաստանի սահմանից չկողմից եւ նաեւ այդպիսի գործությունները կարող են մարտի մոդուսը մարտի տոկը այդպիսի պատերազմություն ունենալ ոչ ինչպես եւ Վրաստանը Շնորհակալ եմ։ Ասեմ, որ կարևոր է սա էլ բարձաբանել, ասեմ, որ առավել կարևոր այսօր եւ առավելից էլ այն կողմ գնամ, ասեմ, որ ընդհանրապես բացարձակ կարևորություն է այն մարդկանց համար կազմակերպությունների, որոնք ուզում են աջակցել հայրենիքին, դա իրականացնել ֆինանսական ճանապարհով։ Մինչև հիմա ուրեմն տարբեր մարդիկ, տարբեր ենթադրություններով կամ խոսելով Արցախում, Հայաստանում մարդկանց հետ եզրակացնում էին, որ կարիք կա այս օրինակ բժշկական միջոցների, դեղորայքի կամ շորերի կամ չգիտեմ ինչ այլ ապրանքների կարիք կա եւ հավաքում էին, ջանքեր են գործադրում։ Այսօր ես հստակ ասում եմ, այստեղ եթե խոսենք կարիքների մասին, հարցը այն չէ, որ կարիք չկա, կարիք կա, բայց մի հավաքեք բաներ, մի փորձեք այսօր ապրանքների տեսքով, ինչ նույնիսկ դեղորայք լինի, ինչ ապրանքների տեսքով լինի, դա ուղարկել այստեղից։ Ինչու՞, որովհետև ուղարկելը դժվարություն է, ժամանակ է եւ այլ խնդիրներ։ Դրա համար առավել կարեւոր կլինի այն անձիկ, կազմակերպությունները, մեր հայրենակիցները, որոնք ուզում են դա իրականացնել, անել ֆինանսական ճանապարհով, ֆինանսական, ոչ թե այն, ովքեր որ արդեն իսկ հավաքվել են, արդեն բերել են Հայաստան հիմնադրամի, Հայաստան համահայկական հիմնադրամի գրասենյակ կամ մտադրություն ունեն, որտեղ հիմնադրամը դա կազմակերպում է, հիմնադրամը դա ուղարկում է, այստեղ Գլենդելում գտնվող գրասենյակը ուղարկում է Հայաստան, այն ինչ որ արդեն իսկ հավաքվել է, հիմնադրամը դա կիրականացնի, դա կուղարկի, կառաքվի ուրեմն հասցեատերերին, բայց նորերը խնդրում եմ նորեր ձեռնամուխ չլնել, այլ ուրեմն ֆինանսականի վրա սևեռվել։ Համեցեք, հետո դուք եք։ Երկու հարցում եմ իրավիճական ոլորտից են առաջին ճանաչման հարցը Արցախի Հայաստանի
այսօր սերանի ձերված է որտեղ տեսնում ենք առաջ խոսքը գնում է ռազմական ինչ-որ համագործակցության դաշինք ինչ-որ մեր կառավարությունը չի գնում այս պատերազմական իրավիճակում իրական իմանալու մասին։ Սա մեկ եւ երկրորդ հարցը ինչ է կարծում Իսրայելի այդ զենքը մարտաշարել Ադրբեջանի Վրաստանի կազմով եւ այդտեղ նոր է մի պատասխան հասվել, որի պատասխանատու նշանակվել է կոմպոզիտոր Արմեն Սմբատյանը, ինչու այդ ուղղությամբ չի աշխատում։ Շնորհակալ եմ։ Ուրեմն վերջի հարցից սկսեմ, հետո կամ առաջինի։ Նախ ասեմ, որ Ադրբեջանը զենք է ձեռք բերում շատ երկրներից, այդ թվում Իսրայելից, բայց Իսրայելը միակը չէ բնականաբար, շատ երկրներ կան։ Հա, տարբեր տեղերից են ձեռք բերում մեր ունեցած տեղեկատվության համաձայն, որը հանրամատչելի է բոլորին։ Ուրեմն եւ այդ ուղղությամբ բնականաբար Հայաստանի արտգործնախարարությունը, կառավարությունը ջանքեր գործադրում է եւ այդ հարցն էլ լուսաբանվում է լայնորեն ոչ միայն հայկական միջազգային մամուլում, իսրայելական մամուլում, իհարկե մենք ցավում ենք շատ, որ Իսրայելից Ադրբեջանը գնում է վերջին նոր տեսակի զենքեր, զինամթերք եւ ջանքերը բոլոր գործադրում են, որ դա չարվի, բայց այստեղ ես եւս մեկ անգամ ուզում եմ կրկնել, որ դա միայն մեկ երկրի չի վերաբերում։ Դա վերաբերում է ընդհանրապես երկրների մի շարքի, որոնք զենք ու զինամթերք են մատակարարում կամ վաճառում Ադրբեջանին։ Եվ ուրեմն վերահաստատեմ, որ արտաքին գործերի նախարարությունը եւ կառավարությունը աշխատում են այդ ուղղությամբ։ Ինչ վերաբերում է մյուս ձեր հարցին, միացումը Արցախին, չափազանց կարևոր հարց է, չափազանց լուրջ հարց է եւ այստեղ հետեւյալը ասեմ, առանց շատ խորամուխ լինելու խնդրի էության մեջ, բայց ասեմ, որ ինչպես նաեւ վարչապետը նշեց, ինչպես նաեւ արտաքին գործերի նախարարը նշեց, Հայաստանի բոլոր զինանոցում բոլոր ուրեմն քայլերը արկա են, բոլոր, այդ թվում նաև ճանաչման հարցը, դա չի նշանակում, որ հաջորդիվ դա է լինելու, բայց քննարկումների շրջան է, բոլոր հարցերը քննարկվում են եւ գիտեք, որ դա նաև կախված է եւ կապված է ուրեմն բանակցային գործընթացի հետ։ Դա սերտորեն կապված է բանակցային գործընթացի հետ եւ մեր դիրքորոշումը այն է, որ պետք է անհապաղ այս ռազմական գործողությունները դադարեցվեն, Ադրբեջանը եւ Թուրքիան պետք է անհապաղ կանգնեցնեն եւ Մինսկի խմբի շրջանակներում ԵԱԿ-ի վերսկսվեն բանակցությունները խնդրի լուծման ուղղությամբ։ Ակցիաներն բոլորը երրորդ հասցեն։ Խոսքը կրկին գնում է փոխզիջումների մասին, դրա մասին շեշտեց եւ Զորաբյանը եւ Նիկոլ Փաշինյանը։ Ինչ զիջումների մասին է գնում։ 30 տարի է մենք ասում ենք զիջելու բան չունենք, բայց կրկին մենք ասում ենք փոխզիջումների մասին։ Ինչ զիջումների մասին խոսում։ Ասեմ ձեզ, խոսքը այս կամ այն զիջումների մասին չէ։ Գիտեք, որ բոլորը շատ լավ գիտեք, որ ի սկզբանե, երբ որ 94 թվականի մայիսի 12-ին ստորագրվեց զինադադարի համաձայնագիրը, դրանից հետո արդեն մշտապես քննարկումներ են իրականացնում։ Ուրեմն խաղաղության միտված, կոչված բանակցությունների հետ կապված կամ ընդհանրապես, որ եթե լինելու է խաղաղություն, շարունակական խաղաղություն, ապա ինչ ձևով, ինչ եղանակով պետք է այդ խաղաղությունը հաստատվի եւ այդ համատեքստում, այսինքն նաեւ ուզում եմ ասել, որ նոր չէ, գիտեք դուք, որ այս համատեքստում հնչում են բազմաթիվ ուրեմն գաղափարներ, մոտեցումներ եւ այլն, փոխադարձ զիջումների մասին, մոտեցումներ, որ պետք է գտնվի եւ նաեւ վարչապետն էլ, վարչապետ Փաշինյանն էլ շատ հստակ ասեց,
այն, որ ես ընդհանուր եմ ներկայացնում, որ բոլորը շատ լավ գիտեք, բոլորը, որ պետք է այնպիսի խաղաղություն լինի, որը գոհացնի թե հայ ժողովրդին, թե Արցախի ժողովրդին, Հայաստանի ժողովրդին, Արցախի ժողովրդին, ամբողջական հայ ժողովրդին եւ նաեւ Ադրբեջանի ժողովրդին, որը Ադրբեջանի նախագահ մերժեց։ Այսինքն մերժեց շատ հստակ ասելով, որ իրենք ուզում են լուծում, որը ռազմական է եւ իրենց ռազմական այն իմաստով, որ իրենց ազգին միայն բավարարող իրենց ազգի կամքին։ Այնպես որ կոնկրետ այսօր զիջումների մասին չենք կարող խոսել, խոսքը ընդհանրական խաղաղության մասին է։ Ներողություն եմ խնդրում, դուք համեցեք, որովհետև հա։ Երեք է դրական այս բանին, պարոն Բարուկալուչյան, քիչ առաջ նշեցիք, որ պատասխան իրավասությունները սահմանափակ են ու այս բանին ամեն ինչ համայնքի կազմակերպում, հա, բայց այդ ամեն ինչը նաև անում է նրան, որ համայնքից անդամները իրավունք են վերաբերական հաստատել, տվյալ դեպքում ոչ օրինակ Ղարաբաղում անկախություն ծառայող իրեն բարեկամների հետ հասկանալու բայց արդյոք կարիք չկա, որպեսզի հպատոսությունը դա վերահասվի եւ ինչպես կարելի է կանխել անհատների անմիջական կապը նախարարությունների հետ եւ այդ ամեն ինչը փոխանցվի, ինչպես եւ ունենք այդ խողովակը, որով օգնությունը պիտի գնահատեն, նաեւ ինֆորմացիայի խողովակը, որ պետք է գա այստեղ ինչի կարիք իրականում կա, լինի հպատոսության միջոցով այլ ոչ։ Ասեմ, որ երբ որ ես նշեցի, որ գլխավոր հպատոսությունը գործում է իր լիազորությունների շրջանակում, որը սահմանափակումներ ունի, այդ սահմանափակումների մասին խոսեմ, շատ հստակ են։ Դրա այդ սահմանափակումները վերաբերում են որևէ օտարերկրյա պետության դիվանագիտական ներկայացությանը տվյալ երկրում։ Ես դրա մասին կասեմ եւ կասեմ ինչ նկատի ունեի։ Այսինքն այն ձեր ասածը, որ բոլոր հարցերում չի կարող համայնքն է, այդպես չէ։ Ինչը որ մեր իրավասությունն է, մենք շատ հստակ դա ասում ենք, իրականացնում ենք, ծրագրում եւ իրականացնում ենք եւ թափանցիկ ձևով բոլորդ գիտեք այդ քայլերի մասին։ Խոսքը գնում է այն մասին, որ եթե շատ པարզ ասեմ, բարձրաձայն ասեմ, խոսքը գնում է, որ եթե հայ համայնքը կազմակերպում է որպես Ամերիկայի Միացյալ Նահանգների քաղաքացիներ, գլխավոր հպատոսությունը դա օտարերկրյա դիվանագիտական ներկայացություն է։ Այստեղ Լոս Անջելեսում, ինչպես նաև մեր այլ դիվանագիտական ներկայացությունները, այդ թվում Վաշինգտոնում մեր դեսպանությունը։ Եթե խոսքը գնում է այն մասին, որ Ամերիկայի քաղաքացիներ ազգությամբ հայ հարց են բարձրացնում Ամերիկայի կառավարության աջակցության, դիմում են կոնգրեսին, դիմում են վարչակազմին, Սպիտակ տանը, դա միայն եւ միայն հայ համայնքի ամերիկյան քաղաքացիների իրավասությունն է։ Սա գլխավոր հպատոսությունը այստեղ իրավասություն չունի, լիազորություն չունի։ Խոսքը դրա մասին է։ Դա չընդհանրացնենք, դա դրա համար էլ հիմա ես ձեզ որպես Հայաստանի Հանրապետության պաշտոնական ներկայացուցիչ նաև ամենակարևոր ուղերձներիցս մեկն էլ հենց դա է, որ իմանաք, թե որն է պաշտոնական խողովակը, որ դուք պաշտոնապես տեղեկացված լինեք եւ ով ինչ որ ասի, դուք ասեք կա պաշտոնական խողովակ, մենք գիտենք, որ սա է ճանապարհը։ Ինչ տարբեր բնույթ ունի իմս։ Ես Եվրոպական խորհրդի նամակ գրեցի, քննադատեցի։ Այս հարցակումի գաբացությամբ 10 բարմիններ ՆԱՏՕ-ն, Եվրոպական խորհուրդ եւ այլն։ Պատրաստվեցեք։ Դրանք դուք գիտնան, ես բոլոր չունեմ։ Այս Եվրոպական խորհուրդը ՆԱՏՕ-ն գաբուսում, բաժանու իրավունք ունի, խոսի 20 տարի է, մենք բաներսն, պատրաստվեցեք, բարակցություններ։ Բայց երբ որ գտեսեմ, որ Ադրբեջանն է հարցակողը, այդ մարմինները իրավունք ունին բաժել Ադրբեջանին։ Լավ հարց եք բարձրացնում, ասեմ ձեզ։ Հիմա ես նշեցի այն մասին, որ Ադրբեջանը խեղաթյուրում է իր իրականությունը եւ ներկայացնում է, որ իրենք պաշտպանական գործողություններ են սկսել, երբ որ ագրեսիա են իրականացրել։ Բազմաթիվ առաջարկներ են եղել միջազգային ատյաններում, ԵՀԿ-ում, նույնիսկ ամերիկյան
ջուդիչուի առաջարկը գիտեք, որ եթե դա իրականություն դառնար, որպեսզի հաստատվի զինադադարի խախտման մեխանիզմներ սահմանի վրա։ Ուրեմն շփման գծի վրա հաստատվեն եւ նաեւ Հայաստան-Ադրբեջան սահմանի վրա հաստատվեն զինադադարի խախտման մեխանիզմներ, հատուկ սարքեր կան, որոնք կարող են հստակ նշել, թե որտեղից եղավ կրակոց, որտեղից եղավ հրթիռ արձակվեց եւ այլն եւ այլն։ Ուրեմն Ադրբեջանը դա մերժում է եւ չի հաստատվել այդպիսի մեխանիզմ։ Ես մի բան էլ ասեմ, որ ուրեմն գործող ԵԱԿ-ի գործող նախագահի ներկայացուցիչ Անդրեյ Կասպրչիկը նույնիսկ ամսի 25-ին դիմել էր հերթական, ուրեմն դիտորդական առաքելությունը իրականացնելու նամակով եւ ադրբեջանական կողմը դա մերժեց, Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը դա պաշտոնապես մերժեց։ Այսինքն այդ բոլոր փաստերը վկայում են, թե ով չի ուզում, որ արձանագրվի ով է հարձակվողը։ Ադրբեջանը չի ուզում եւ շատ պարզ է դառնում, թե ով է ագրեսորը այդ մեխանիզմը։ Բայց մենք կոնկրետ այդպիսի վերիֆիկացիոն, այսինքն խախտում արձանագրող մեխանիզմ դեռևս չունենք հայտնի պատճառներով, ինչպես ներկայացրեցի։ Եվրոպան, երբ որ գսե քննիչները սահման բիդերտան պիտի քննեն, երբ որ բարտիկը հայտարարի, որ մենք սահման բիդերտան քննենք այսօր, Ադրբեջանը այդ ռուզենք չի կորդրել։ Շնորհակալություն հաջորդ հարցը Տիգրան Զարայան։ Տիգրան Զարայան Սանարյանյան դիվան բաժության գլխավոր հպատոսություն Լոս Անջելեսում գլխավորության դիմել է տեղյակ պահել է այդ հպատոսություններին հիվանդական ծառայություններին Լոս Անջելեսում որոնք գործող ներկայացել է արդյոք իրականություն ինչ է կատարվում, որովհետև ինֆորմացիան շատ տարբեր է, շատ հաճախ ձեր կոլեգաները կարող են հասկանալ եւ ի հավելում Ալկովին նահանգային իշխանություններին դիմել է տեղյակ պահել է Շնորհակալ եմ։ Սա ուրեմն ի հավելումն ձեր հարցման ասեմ, որ եւ խոսքը գնում է ոչ միայն նահանգային իշխանությունների, ոչ միայն մյուս երկրների գլխավոր հյուպատոսություններ, այլ ընդհանրապես բոլոր կարևոր ատյանների, որ այստեղ դերակատարություն ունեն, խոսքը գնում է նահանգապետի, փոխնահանգապետի զատ, խոսքը գնում է նաեւ նահանգային ասամբլեայի, այսինքն ներկայացուցիչների պալատի, նահանգային սենատի եւ նույնիսկ քաղաքային, ուրեմն մարզի, Լոս Անջելեսի, Լոս Անջելես քաղաքի եւ մյուս քաղաքների։ Ուրեմն բոլորին մենք տեղեկացնում ենք, բոլորին ուրեմն տեղեկացնում ենք եւ դա շարունակական գործընթաց է, այնպես չէ որ 1 կամ 2 նյութով ամբողջական ավարտվի եւ անելու ենք, ուրեմն մենք նաեւ մեր տեղեկացնելու մեթոդաբանությունն ենք փոխում, մեկ ձևը տեսնում ենք որն է ավելի արդյունավետ, փոխում ենք այլ ձևի, չմանրամասնեմ, բայց հենց այսօր մեկ ձևը որոշել ենք փոխել մյուսին, որտեվ արդյունավետությունից ելնելով, այնպես որ դա արվում է, դա մշտապես կարվի, դա շատ կարևոր է եւ գլխավոր հյուպատոսության հետ մեկտեղ ես ուրախ եմ, որ նաեւ համայնքի, հայկական համայնքի տարբեր կազմակերպություններ այդ աշխատանքին լծված են եւ անում են եւ բոլորս պետք է անենք եւ նաեւ ասեմ որ ավելորդ է նշել, բայց դուք էլ բոլորը ձեր բոլորս ունենք այդ դերակատարությունը եւ նաեւ որպեսզի այդ ճշմարտության ձայնը հասնի նաեւ ամերիկյան ոչ միայն պաշտոնական շրջանակներին, այլ նաեւ զանգվածային լրատվության միջոցներին։ Ստեփան երկու հարց։ Առաջին հարցը որ մենք շոշափեցինք, բայց կոնկրետ չէ։ Կան երիտասարդներ, որոնք նույնիսկ երեքածրակից ամիջապես հետո զանգում են ու ասում են, արդյոք կա ինչ-որ համադրող մարդիկ, որոնք ուզում են պատրաստ են գնան եւ անցանք, ինչպես օրինակի համար Սուրիայից, Լիբանանից, իհարկե գիտենք, որ մեր թշնամիները Պակիստանից, Սուրիայից գնան, ինչպես կարելի է մենք կազմակերպենք այսպես կամավորական ճոկատներ եւ առաջին։ Իսկ երկրորդ ինչու Միացյալ Ազգերը իրենց խաղարար բանակը չեն տներ, օրինակի համար Կիպրոսի մեջ կա
Գոլանի մեջ կա եւ տարբեր տեղեր կա։ Մենք ինչ կբացի մեզի որպես սուվերեն ասենք երկիր պահանջենք Միացյալ Ազգերից, որ այդ կապույտ կոդի հաստատեն։ Շնորհակալություն։ Նախ ասեմ, որ այն ինչ որ հարցը տալիս է կամավորների վերաբերյալ, դա մեր քաղաքացիների անձնական մղումն է։ Այսքանով սահմանափակ է պատասխանը։ Ուրեմն ինչ վերաբերում է միավորված ազգերի կազմակերպության, ինչ վերաբերում է ընդհանրապես միջազգային եւ տարածաշրջանային կազմակերպությունների, վստահ եղեք, որ արտաքին գործերի նախարարությունը, կառավարությունը մշտապես այդ հարցը բարձրացնում են եւ այսօր այս կտրվածքով, որովհետեւ ագրեսիայի է ենթարկվել Արցախը, Հայաստանը, բայց ընդհանրապես միշտ բարձրացնում են եւ այդ որոշման կայացումը Հայաստանը որպես ինքնիշխան երկիր դա անում է, Հայաստանի բարեկամները, դաշնակիցները աջակցությունը ցուցաբերում են, բայց միևնույն ժամանակ պետք է իմանաք, որ միջազգային կազմակերպությունները, թե համաշխարհային բնույթի, թե տարածաշրջանային բնույթի, բաղկացած են երկրներից, որոնք տարբեր շահեր ունեն։ Եվ այդ շահերի բախման, այդ շահերի բովով են իրականացվում որոշումները։ Այսքանով հավելարվում։ Ներեցեք հերթոքալ մենք արդեն Տացիան Ապոչապարյան USA Armenian Live, արդյոք հյուպատոսությունը ոչ հայկական լրատվամիջոցներով, համաամերիկյան լրատվամիջոցներով կապի մեջ մտած է կամ ծրագրած է մտնալ, որպեսզի իրենց հետ այսպիսի մամլո ասուլիսներ իրականացնեն։ Ուրեմն մամլո ասուլիսներ, ինչպես գիտեք, ուրեմն մի խնդիր է, բայց յուրաքանչյուրի հետ առանձին աշխատել, առանձին իրականացնել ուրիշ խնդիր է։ Իհարկե, դա մեր գործունեության, մեր աշխատանքի բաղկացուցիչ մասն է կազմում եւ այն ինչ որ նշում էի, որ հանրային հարաբերությունները, որ ճշմարտությունը մատուցվի իր ձևով, պատշաճ ձևով, դա չափազանց կարևոր է եւ գլխավոր հյուպատոսությունը աշխատում է այդ ուղղությամբ, գլխավոր հյուպատոսությունը նաեւ համադրում է այդ աշխատանքը այլ կազմակերպությունների հետ մեկտեղ, որպեսզի իրականություն դառնան այդ ջանքերը եւ այստեղ նույնպես ուզում եմ ասել, որ գլխավոր հյուպատոսության աշխատանքի հետ մեկտեղ կարիք կա բոլոր հնարավոր ջանքերին այդ ուղղությամբ, բոլոր հնարավոր, բոլորի յուրաքանչյուր, թե անհատ, թե կազմակերպություն, թե լրատվամիջոց, բոլորի։ Պարոն Բայբուրցյան, ոչ այնքան հարց, ինչքան առաջարկ ձեր միջոցով թեկուզ կազմակերպել Հայաստանի համահայկական հիմնադրամի այստեղի ներկայացուցչության հետ հանդիպում ասուլիս, որչապես տան մեզ հասցեները, գուցե իրանք էլ մարդկային լրատվական, չգիտեմ, հաղորդագրություններ պատրաստելու խնդիր ունեն, այսինքն մենք մասնագետներով պատրաստ ենք օժանդակելու, կատարելու այդ աշխատանքը։ Դուք կարող եք որպես խորհրդակ հանդիսանալ եւ, չգիտեմ, կազմակերպել, որովհետեւ այն պահին, երբ որ դուք այստեղ ասում եք հիմնադրամի կարևորության մասին, նույն պահին հայկական տիրույթում Լոս Անջելեսի հայության շարունակում են հայտարարել, որ օրինակ global shipping-ը անվճար ծանրոցներ է պատրաստ ուղարկել եւ այլն, այսինքն process-ը ինչ-որ ձևով պետք է կարողանալ նաեւ վերահսկելի դարձնել, շատ ակտիվ տեղեկատվություն հաղորդելով։ Սա մեկ է, երկրորդ հարցս Ամերիկայի նախագահի, Միացյալ Նահանգների նախագահների երկու տեխնատուներն էլ անդրադարձել են ինչ-որ կերպ իրող իրավիճակին, ոնց է գնահատում Թրամփի եւ Ջո Բայդենի հայտարարությունները ձեր, այսպես ասեմ, ձեր դիվանագետի դիրքերից։ Դրանք ինչ-որ բան տալիս են մեզ, թե դրանք ուղղակի հայտարարություններ են հայտարարության։ Շատ լավ, շնորհակալ եմ։ Առաջին հարցին անդրադառնալով ասեմ, որ ուրեմն եթե դրա անհրաժեշտություն կա Հայաստան համահայկական հիմնադրամի ղեկավարության հետ կազմակերպելու ասուլիս,
դրան անմիջապես ձեռնամուխ կլինենք, եթե եւ արագ կիրականացվի, եթե դրա կարիքը կա, եթե հարցեր կան, որոնք չեն լուսաբանվել, անպայման։ Մենք այսենց ասուլիսից հետո անմիջապես հետամուտ կլինենք, կճշտենք դա։ Եթե այո, ուրեմն անպայման կկազմակերպվի եւ գաղափարը լավն է շատ։ Երկրորդը, նաեւ ասեմ, որ համաձայն եմ ձեզ հետ, չափազանց կարևոր է հենց տեղեկատվությունը, որի մասին մի քանի անգամ այսօր խոսեցի, շեշտեցի տեղեկատվությունը, որ մարդիկ բոլորը իմանան եւ ես լիահույս եմ, որ այս ասուլիսն էլ էապես կնպաստի դրան, մարդիկ իմանան, որ ինչն է պաշտոնական խողովակը։ Մեզ թվում է, թե գիտեն, մեզ թվում է, որ ասվում է, բայց պետք է ասենք պարբերաբար եւ այս ասուլիսը վստահ կպարզաբանի այս ամբողջ իրողությունը։ Էլի հարց կար։ Այո։ Եվ ուրեմն ասեմ ձեզ, Թրամփի եւ Բայդենի հայտարարությունները չափազանց կարևոր են։ Ես չեմ պատրաստվում գնահատել զուգահեռներ անցկացնելով կամ համեմատական կարգով ներկայացնելու, մասնավորապես եւ մանավանդ նախընտրական շրջանում Միացյալ Նահանգների։ Եվ բայց ուզում եմ հետեւյալը ասել, որ երկու հիմնական տեխնացուների մոտեցումը այս հարցում այնքան կարևոր է, որ նույնիսկ չառանձնացնենք, չշեշտենք, բայց միևնույն ժամանակ կարևորությունը կայանում է նրանում, որպեսզի այդ հայտարարությունները ձևավորեն այսօրվա վարչակազմի քայլերը, գործող ներկայիս վարչակազմի քայլերը, դա է կարևորությունը, որ երկու հայտարարություններն էլ նպաստեն, որպեսզի այնպիսի հայտարարություն կամ գործողություն քայլեր իրականացվի ամերիկյան կառավարության կողմից, որը կնպաստի խաղաղության հաստատմանը եւ պատերազմի ուրեմն ավարտին։ Եվ այստեղ կարևոր է նշենք, որ հանգարց այդ մասը դուրս չմնա, որ Միացյալ Նահանգները համանախագահ ԵԱԿ Մինսկի խմբի երկիր լինելով շատ կառուցողական կարևոր դերակատարություն ունեն ընդհանուր հակամարտության կարգավորման ուղղված ջանքերում։ Խոսքը գնում է պատերազմի ռազմական գործողությունները ավարտելու, դադարեցնելու ջանքերի մասին եւ Թուրքիային զերծ պահելու, այդ նկատի ունեմ։ Եթե կարելի է թեմայի շարունակություն հայկական լոբի հայկական դեմոկրատների եւ վերջին տարիների ընթացքում վարչապետարանի դեպքաշրջանի դեպքերը ստացվում վերջերս զուգահեռ կապություններ նոր ժողովրդական մեր խոսքը գնում է ճշգրտման համար, խոսքը գնում է Հայաստանի դեսպանության կողմից լոբիստական կազմակերպության հետ պայմանագրություն եղավ մամուլի հայկական, որ Հայաստանի Հանրապետության վարձել դա օրինակ է։ Այո։ Գիտեք, այո։ Խոսքը գնում է Հայաստանի եւ հայության մեծ բարեկամ Բոբ Դոուլի, ուրեմն հանրային հարաբերությունների այդ ընկերության մասին, որի հետ Վաշինգտոնում Հայաստանի դեսպանությունը պայմանագիր է կնքել, այդ ուղղությամբ այնպես որ այո, այդպես է եւ բայց խոսքը չի գնում մեծ լոբիստական ջանքերի մասին, խոսվում է բավական այսպես գումարային առումով փոքր, բայց վստահ եմ, որ արդյունավետ կլինի դրա արդյունքը եւ այստեղ նույնպես չենք կարող համեմատական անցկացնել Ադրբեջանի եւ Թուրքիայի այդ լոբիստական ահռելի գումարների հետ, որոնք իրենք ծախսում են։ Շատ կներեկան մարդիկ, որտեղ հարց չեն ունեցել, իրենց հնարավորություն տակ։ Պարոն Բայբեկյան, բարև ձեզ, Զավեն Չարաշյան, Armenian Report։
Երկու հատ հարց ունեմ։ Առաջինը հապկի մասին է։ Դեռևս Հայաստանը չի դիմել հապկին որպես օգնության, ոչ էլ Ռուսաստանն էլ նաև օգնությունը պաշտոնապես հայտարարել։ Մի քիչ կանրադառնաք դրա մասին եւ Հայաստանի կառավարությունը ինչ է կարծում գալիք օրերին ոնց կդիմեն այդ հարցերով եւ ինչի են խուսափում մինչեւ դեռևս դիմեն։ Երկրորդ հարցը 3 տեղեկ ունեցած Վրաստանի սահմանում Բավրայի մոտ իրադարձությունների մասին կանրադառնաք եւ ինչ կարծիք ունեք դրա մասին։ Դա ուղղակի ըստ պայմանների ընթացք էր, թե հատուկ ինչ-որ դա մի բան նշանակություն ուներ դեպի Հայաստանի Հանրապետության։ Ասեմ ձեզ, որ հապկից սկսելով, առաջին ձեր հարցից, հապկի անդամ լինելով Հայաստանի Հանրապետությունը եւ ոչ միայն անդամ, այլ նաեւ ակտիվ անդամ լինելով, բնականաբար այդ շրջանակներում այդ հարցը կբարձրացվի, երբ որ անհրաժեշտությունը լինի, ուրեմն գիտեք մանրամասները քննարկելու փոխարեն հետեւյալը ես ձեզ ասեմ, որ բնականաբար ՀԱՊԿ չափազանց կարևոր կազմակերպություն է Հայաստանի համար եւ Հայաստանի անվտանգության ապահովման համար եւ մի կասկածեք, որ երբ որ ուրեմն դրա անմիջական ներգրավվածության խնդիրը լինի, դա չի իրականացվի, անպայման կիրականացվի, անպայման։ Ուղղակի գիտեք, որ այսօր ռազմական գործողությունների սևեռակետը դա Արցախն է, Արցախի սահմաններն են։ Ճիշտ է, Հայաստանի վրա էլ եղան հարձակումներ, որոնց քաջատեղյակ եք, բայց սևեռակետը Արցախն է։ Երկրորդ հարցը տվեցիք, չէ՞, մի հարց էլ կար։ Հա, Վրաստանից։ Ուրեմն Բավրայի հետ կապված ասեմ, որ չէ, այդտեղ միտում չեմ տեսնում, հատուկ քաղաքականություն չեմ տեսնում, մանավանդ որ ընթացքում լուծվեց այդ խնդիրը։ Շնորհակալություն, վերջին հարցը։ Պարոն Բայբեկյան, ես կարծիքն եմ շահանջավորում եւ կարծիքն լսել մեր համայնքում այսպիսի պատասխանատվությունները տեսնում Ադրբեջանի պատասխանատվության ցույցեր անելու արդյոք դա ճիշտ է կատարվում։ Շնորհակալ եմ ձեր հարցի համար։ Գիտեք, մի քանի հանգամանքներ կա։ Հայ համայնքը այստեղ Լոս Անջելեսի եւ ավելի լայն Կալիֆոռնիայի տարբեր պայքարի իր ձայնը հասու դարձնելու միջոցներ է օգտագործում։ Եվ եթե համայնքը գալիս է այն եզրակացության, որ դա արդյունավետ է եւ այստեղ խարսխված է օրինականության խստիվ պահպանման վրա, ուրեմն դա արդարացված է։ Մենք ունենք օրինակ 2015 թվականի ցեղասպանության 100-ամյակի առիթով այդ մեծ երթին, որը հայության ձայնը հասու դարձրեց, հասանելի դարձրեց բոլորին եւ կարեւոր դերակատարություն ունեցավ։ Իմ միակ մոտեցումը այն է, որը այս հարցի հետ կապված, որը ես բազմիցս առիթ եմ ունեցել բարձրաձայնելու, հիմա էլ եմ ուզում ասեմ, համայնքը համարեք դա իմ անձնական կարծիքը, համայնքը ընդունելով, ունենալով այդ եղանակը իր ձայնը բարձրաձայնելու, ձայնը տեղ հասցնելու, իր նպատակին ծառայելու, որտեղ նպատակը բարի է։ Դա իրականացնելու պարագայում ես կուզենայի, որ նորից եմ կրկնում, հատուկ շեշտելով, միտումնավոր եմ կրկնում, որ անձնական կարծիքս է, այդ եմ ուզում կրկնել, որ ավելի միասնականություն դրսևորվեր նաև այստեղ։ Կոնտեքստը ասեմ, բայց ինչի մասին է։ Այս պարագայում մեր բանակը հաղթական չի կարծում, որ իրանց մոտ գնալ, ինչի դեմ են բողոքելու։ Մենք հաղթական կողմ ենք այսօր։ Գիտեք, յուրաքանչյուր եկեք, ասեմ ձեզ, եկեք հաղթական ենք, բայց ագրեսիայի է ենթարկվել Արցախը եւ մարտերը շարունակվում են։ Ես չեմ ուզում բնութագրել այս ուրեմն, որովհետեւ ինչպես ասեցի, այն ինչ որ վերաբերում է համայնքին ընդհանրական, այստեղ լիազորությունների հարցեր կար, համայնքի քայլերին նույնը ուրեմն ցույցերի, երթերին է վերաբերում, սա համայնքի դրսևորումներն են, համայնքի կողմից իրականացվող։ Ես ուղղակի կարող եմ կարծիք հայտնել։
բայց այստեղ նաև իրավասության հարց կա, ինչպես նաև մյուս հարցում, որի մասին խոսեցինք, գիտեք, ընդհանուր եթե այդպիսի հավաքներ, ցույցեր իրականացվում են, եթե այդ ցույցերը պատշաճ ձևով կազմակերպվում են, որտեղ պրովոկացիաներ լինելու են, անպայման, գիտեք, որ լինելու են, արվում են, մենք մեր նախորդ փորձից գիտենք, նախորդ փորձերից, ոչ թե եզակի փորձից, արվելու են, այստեղ շատ կարևոր, որտեղ որ արվի, վաղվա ցույցը լինի, թե որտեղ որ արվի, այսպիսի պրովոկացիաները սպասելի են Ադրբեջանի կողմից կազմակերպված եւ պետք է կանխվի, դրա համար շատ կարևոր է, եթե հիշում եք, ես էլ հատուկ կոչով հանդես եկա, որ ոստիկանությանը, տեղական ուժային մարմիններին տեղյակ, իրավապահ մարմիններին տեղյակ պահվի, որ այսպիսի միջոցառում է լինում, որպեսզի անվտանգությունը, ապահովությունը պահպանվի եւ ընդհանրապես չափազանց կարեւոր է։ Եվ մնացյալը արդեն համայնքի որոշելիք հարցերն են, իմ կարծիքը այն է, որ եթե այդ եղանակն է օգտագործվում ձայնը հասու դարձնելու, ուրեմն պետք է այնպես անել, որպեսզի այդ եղանակը լինի ապահով։ Շնորհակալություն ձեռնված հնարավորության համար, այսօր շատ կարևոր է իրականում հայկական համայնքին պաշտոնապես ձեզ խոսքը հասցնելը։ Կխնդրեի ուղղակի ասուլիսի ապարտին եւս մեկ անգամ ամփոփեիք եւ ձեր մեսիջը հասցնեիք այն անհատներին, որոնք ինքնաբուխ նախաձեռնություններով այսօր ամենատարբեր տեսակի դրամահավաքներ եւ լուսական վիդեոներ են հավաքում, իդանշահարկելով հայ զինվորի հայկական բանակի անունը։ Եվ եկեք նշենք, որ հայկական բանակը 30 տարվա կայացած ուժեր, զինված ուժեր են եւ խնդրենք անհատներին, որպեսզի նմանատիպ ձևով չփորձեն Հայաստանի Հանրապետության զինված ուժերի հայկական բանակի եւ զինվորի հեղինակությանը։ Շնորհակալ եմ ձեր հարցման եւ հարցադրման առնչությամբ։ Խոսքս ամփոփելով հետեւյալն եմ ուզում ասել, նախ ասեմ, որպեսզի շատ հստակ լինի, որովհետեւ Հայաստանի Հանրապետության գլխավոր ուպատոսության աշխատանքը բոլորի աչքի առաջ է, մենք աշխատում ենք թափանցիկ եւ մենք ուզում ենք, որ մեր համայնքը իմանա մեր յուրաքանչյուր քայլի մասին եւ ինչպես գիտեք, առաջին իսկ օրվանից նշել եմ, մեր գործունեությունը խարսխված է, հիմնված է սկզբունքների վրա։ Ինչ որ մենք անում ենք ելնելով սկզբունքներից։ Եվ ուզում եմ հարց հնչեց, որ քանի մենք ունենք սահմանափակ լիազորություններ, մենք ուրեմն սահմանափակում ենք մեր գործունեությունը, ուզում եմ նորից կրկնել, վերահաստատել։ Մենք գործում ենք մեր լիազորությունների շրջանակներում, որոնք բավական լայն են։ Խոսքը գնում է այդ լիազորությունները լայն են եւ դուք բոլորդ գիտեք, որ գլխավոր ուպատոսությունը իր լիազորությունների շրջանակում ինչպես է գործում եւ այն բնագավառները, որտեղ մենք չենք կարող եւ մենք հարգում ենք Միացյալ Նահանգների օրենքները, հարգում ենք եւ առաջնորդվում ենք դրանով որպես օտարերկրյա դիվանագիտական ներկայացություն Հայաստանի Հանրապետության, խոսքը այդ սահմանափակումների մասին է։ Ինչ վերաբերում է օգնությանը Արցախին, Հայաստանին, այս դժնդակ շրջանում, բայց նաև հերոսական շրջանում, այն է, որ Հայաստան համահայկական հիմնադրամի միջոցով պետք է իրականացվեն բոլոր ֆինանսական փոխանցումները, ֆինանսական աջակցությունը, ֆինանսական բոլոր ուրեմն գործարքները այն իմաստով, որ մարդիկ ուզում են տեղ հասցնել։ Երբ որ ասում եմ տարբեր գործարքներ, գործողություններ իմաստով, փոխանցումներ իմաստով, մարդիկ օրինակ լուր ստացա, որ ոչ միայն Լոս Անջելեսում, այլև տարբեր տեղեր, օրինակ Լաս Վեգասից, Ֆրեզնոյից լուրը գալիս է, որ եկեղեցիներում, տարբեր վայրերում մարդիկ գումարներ են հավաքում։ Գումարներ, այդ գումարները տարբեր ձևով չեկերով, տարբեր ձևերով է լինում, փոխանցումների տեսքով է լինում։ Մեր մոտեցումը այն է, որ մենք կապի մեջ ենք դնում Հայաստան համահայկական հիմնադրամի գործադիր ղեկավարության հետ, որպեսզի ինչպես իրականացվի դա։
Եվ ոչ միայն կոչ եմ անում, խրախուսում, այլ նաև խնդրում եմ, արեք դա, շատ կարևոր է, արեք դա եւ Հայաստան համահայկական հիմնադրամից եւ 1000+ հիմնադրամից, որի, ինչպես նշեցի, ամփոփելով ասեմ, որ առանձին նյութական ապրանքներ առնելու, կարևոր ապրանքներ, տեղորայք առնելու ջանքերը, որոնք ըստ պայմանավորվածության իրականացվում են, պետք է իրականացվեն, գումարը պետք է փոխանցվի, այդ պարագայում նաև 1000+ հիմնադրամի խողովակով։ Այս երկու հիմնադրամներից բացի որևէ այլ դրամահավաք, որևէ այլ փորձ հավաքելու գումար կամ արդեն իրականացված, որը չի ուղղվելու, կարող է մեկը հավաքի գումարը, հետո ուղղի համահայկական հիմնադրամի, ինչպես բերեցի օրինակը եկեղեցիների եւ կազմակերպությունների, եթե չի ուղղվելու, եթե այդ նպատակով չի արվելու, ուղղակի անօրինական է։ Այն անօրինական այն իմաստով, որ Հայաստանի կառավարությունը եւ Արցախի կառավարությունը միասնաբար որոշել են, որ խողովակը սա է։ Այսինքն, եթե այս խողովակից դուրս է, ուրեմն չի համապատասխանում պաշտոնականությանը այն, ինչ որ մենք տալիս ենք պաշտոնապես ասելով, որ սա է խողովակը։ Շնորհակալ եմ շատ ձեր այստեղ լինելու, ձեր մասնակցության համար եւ առավել շնորհակալ եմ նրա համար, ինչ որ լուսաբանելու եք։ Շնորհակալություն։